Բաղանաձև կեղծ, օրգան, որի աշխատանքի ցանկացած խանգարում բացասաբար է առաջադառնում ամբողջ օրգանիզմի վրա։ Պաթոլոգիայի ռիսկային հիմնական խմբում գենետիկ նախատրամադրվածության, վաղ փուլում հայտնաբերման կարևորության, բաղանաձև կեղծի խանգարման մասին խոսող առաջին ախտանշանների և անդառնալի հետևանքների մասին բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում զրուցել ենք Իզմիրյան բժշկական կենտրոնի էնդոկրինոլոգ Սյուզաննա Ղարաքեշիշյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Նախ ասեմ, որ կպիպը Վահանաձև գեղձի մեծացումն է, դրա համար ժողովուրդը ամեն կերպ Վահանաձև գեղձի ցանկացած պաթոլոգիա մեկնաբանում է որպես խպիպ։ Վահանաձև գեղձը էնդոկրին գեղձ է, որը տեղակայված է պարանոցի առաջային ստորին մասում և ունի շատ կարևոր ֆունկցիա, այն կարգավորում է մեր օրգանիզմի նյութափոխանակությունը, նրա արագությունը, հյուսվածքների աճը, բազմացումը և այլն։ Հետևաբար նրա ախտահարումների դեպքում տեղի են ունենում օրգանիզմում շատ մեծ փոփոխություններ նյութափոխանակային պրոցեսների արագության հետ կապված։ Ասեմ, որ Վահանաձև գեղձի հիվանդությունները կարող են լինել բնածին, դրանք լինում են գեղձի դիսգենեզիաները, կառուցվածքային ատոպիկ տեղակայումները եւ այլը, եւ կարող են լինել ձեռբերովի։ Ձեռբերովիները առաջանում են կյանքի ընթացքում, սրանք Վահանաձև գեղձի ուռուցքներն են, բարորակ կամ չարորակ ուռուցքները, Վահանաձև գեղձի բորբոքային հիվանդությունները, թիրոտոքսիկոզը, թունավոր խպիպը, ժողովրդի ասած, և կան նաև իրենց ենթադասերը։ Վահանաձև գեղձի ֆունկցիայի շեղումները կարող են լինել գերֆունկցիա կամ հիպերթիրոզի ձևով արտահայտվեն և թերֆունկցիայի ձևով, այսինքն երբ որ գեղձի ֆունկցիան ընկճվում է։ Նախ ասեմ, որ գերֆունկցիան լինում է այն դեպքերում, այն հիվանդությունների ժամանակ, երբ որ Վահանաձև գեղձի հորմոնները արյան մեջ բարձրանում են, նրանց քանակը բարձրանում է, այս սրա հետևանքով արագանում է օրգանիզմում նյութափոխանակությունը, այսինքն հիվանդները կարող են նշել քաշի, կորուստ, ընդհանուր դյուրագրգիր։ Խոսում եք արդեն առաջին ախտանշանների մասին։ Այո, խոսում եմ առաջին ախտանշանների մասին, որոնք լինում են հիպերթիրոզի դեպքում, կամ երբ որ հորմոնները Վահանաձև գեղձի արյան մեջ շատ են լինում։ Հիվանդները նախ նշում են, որ խիստ արտահայտված ընդհանուր թուլություն ունեն, քաշի, կորուստ ունեն, դյուրագրգիր, լացկան, բնավորության փոփոխություն են ունենում, անտեղի կարող են հուզվել ամեն չնչին էմոցիաներից, ունենում են սրտխփոց, ունենում են դող, հիպերհիդրոզ, այսինքն գերքրտնարտադրություն ամբողջ մարմնով։ Այդ ախտանշանները բժշկուն պարբերական բնույթ են կրում, թե ուրեմն եթե ունենք մենք ինչպես հասկանալ։ Չէ, դա լինում ամշտական, այն դեպքում, երբ որ ունենք հիպերթիրոզ, հիվանդություններ կան, որոնք լինում են նախնական շրջանում այս հիպերթիրոզի կլինիկան, այսինքն երբ որ սկզբում, օրինակ ես հետո կնշեմ, հա, բորբոքային հիվանդությունների ժամանակ Վահանաձև գեղձի նախ շատանում են հորմոնների քանակը արյան մեջ, որը արտահայտում է այն նշած արդեն հիպերթիրոզին բնորոշ սիմպտոմներով, եւ հետագա երբ որ գեղձը վնասվում է, կրկին բորբոքային որոշ հիվանդություններ կամ որոնց դեպքում գեղձը վնասվում է եւ այլևս այն անդառնալի է, զարգանում է Վահանաձև գեղձի թեր ֆունկցիա, երբ որ Վահանաձև գեղձի հորմոնների քանակը պակասում է արյան մեջ։ Թեր ֆունկցիան ունի իրեն բնորոշ սիմպտոմները, դրանք են ընդհանուր կրկին արտահայտված թուլությունը, քնկոտությունը, շշմածությունը, մի տեսակ անտարբեր են դառնում միջավայրի նկատմամբ, դեպրեսիվ են լինում, հավաքում են մեծ քանակությամբ քաշ, գիրանում են, մաշկը չոր է լինում, հատկապես արմունկային կրունկների շրջանում կարող են նույնիսկ ճաքեր առաջանալ, ունեն առատ մազաթափություն, դաշտանային ցիկլի խանգարումներ, որոնք բնորոշ են եւ գերֆունկցիայի ժամանակ եւ թերֆունկցիայի ժամանակ, եւ շատ կարեւոր է նաեւ, ինչպես ես ասացի, այս հորմոնները կարգավորում են նաեւ բջիջների աճը, զարգացումը, դրա համար շատ հաճախ լինում են չբերություններ, եւ հատկապես ես սա շեշտ ուզում եմ դնել թերֆունկցիայի դեպքում, երբ որ ձվաբջիջների հասունացումը դանդաղում է, չի լինում եւ պատճառ է դառնում անպտղության։ Դուք խոսեցիք նաև բնածին Վահանաձև գեղձի արատների մասին, հարցս հետևյալն է, արդյոք հնարավոր է ներարգանդային կյանքում հայտնաբերել բնածին Վահանաձև գեղձի արատները և ներարգանդային կյանքից սկսել բուժումը։ Ուրեմն ներարգանդային կյանքում այժմ ունենք դուպլեքս հետազոտություններ, որոնք վաղաժամ կարող են հայտնաբերել, սակայն բուժումը դա գենետիկ մակարդակով է լինում, չեմ կարծում, որ բուժումը ներարգանդային կյանքում, ուղղակի եթե արդեն ծնվում են բնածին հիպոթիրոզով, այսինքն գեղձը նորմալ չի
ձևավորվել եւ օրգանիզմը արկա է թեր ֆունկցիա, այժմ մեր մոտ արդեն շատ տարիներ կատարվում է սկրինինգ, երբ որ երեխայի մոտ, նորածինի մոտ որոշվում է վահանաձև գեղձի հորմոնները, եւ երբ որ հայտնաբերվում է արդեն բնածին թեր ֆունկցիա, արդեն 3-4 օրվանից սկսում է փոխարինող հորմոն փոխարինող թերապիա։ Ծնդաբերությունից անմիջապես հետո երեխայի մոտ սկսում են հորմոն փոխարինող թերապիա, այսինքն թիրոքսին են տալիս նորածինին, որովհետև նրա բուժման ուշացումը, այս հիվանդության բնածին ձևի բուժման ուշացումը, եթե դա լինում է 20 օրից ավել ուշացած դեպ, արդեն զարգանում է երեխայի մոտ ապուշություն։ Նյարդային համակարգը չի հասցնում ձևավորվել փոքրիկների մոտ, դրա համար զարգանում է ապուշություն։ Իսկ մեծիկների մոտ, քանի որ նրանց նյարդային համակարգը արդեն ձևավորված է եւ դա մեծ տարիքում է լինում, թեր ֆունկցիան, այդ դեպքում ուղղակի առաջանում են շշմատություն, տենց տորպիդ վիճակներ, հիշողության վատացումներ, դեպրեսիաներ, այդ ձևով է արտահայտվում։ Բժշկուհի, իսկ այ բնածին արատների դեպքում մենք կարողանում ենք, այսինքն դա դատավճիռ է, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում մարդը պետք է ինչ-ինչ բուժում ստանա։ Այո, անպայման պետք է ամբողջ կյանքի ընթացքում ստանա հորմոն փոխարինող, այսինքն իր հորմոններն են, դրանք թիրոքսին հորմոնն է, որը արտադրվում է, պետք է ընդունի, այո, խմելու ձևով պետք է ընդունի, եւ նաեւ ուզում եմ ասել, որ նույնիսկ ձեռբերովի հիվանդություն ների հետևանքով առաջացած թեր ֆունկցիան նույնպես կատարվում է ամբողջ կյանքի ընթացքում։ Հորմոն փոխարինող թերապիան սկսում ենք եւ վերջացնում ենք արդեն կյանքի ավարտում, նոր ավարտում։ Բժշկուհի, խոսենք նաեւ ձեռքբերովի արատների մասին, որոնք են պատճառները եւ ինչպես են ախտորոշում։ Բացի այն ախտանիշներից, որոնք որ դուք նշեցիք, բնականաբար բժշկական հետազոտությունների արդյունքում ենք ամենավերջին, հա, պատկերը ի հայտ գալիս բժշկական հետազոտությունների արդյունքում։ Պատճառների, խոսենք պատճառների եւ ախտորոշման մասին։ Լավ, ես ուզում եմ այսօր խոսել նաեւ բորբոքումների մասին, վահանաձև գեղձի։ Բորբոքումները կարող են լինել սուր թիրոիդիտներ, դրանք թարախային ախտահարումներն են, աբսեսներն են, կարող են լինել ենթասուր թիրոիդիտներ, որը այժմ շատ ակտուալ է, կապված փոփոխական եղանակի վիրուսների տարածվածության հետ։ Ենթասուր թիրոիդիտների պատճառը հենց այդ վիրուսներն են, եւ շատ հաճախ հիվանդները նշում են, որ մի 10-15 օր առաջ ունեցել են հարբուխ, ունեցել են շնչառական ինֆեկցիաներ, որը հետագայում արդեն մի քանի օր հետո նշում է արդեն ենթասուր թիրոիդիտի կլինիկան, որը շուտով կպատմեմ։ Եվ կա վահանաձև գեղձի քրոնիկական բորբոքում, որը աուտոիմուն, այսինքն օրգանիզմի իմունիտետի խախտման հետ միասին, սա կապվում է նաև ժառանգական HLA համակարգով պայմանավորված իմուն համակարգի ախտաբանության հետ կապված, որը բերում է հակամարմինների առաջացման օրգանիզմում ընդդեմ վահանաձև գեղձի սպիտակուցները, դա թիրոպերօքսիդազա սպիտակուցն է, թիրոգլոբուլին սպիտակուցն է, այս հակամարմինները նստելով գեղձի վրա, գեղձի այդ ֆոլիկուլների վրա բերում են քայքայման եւ ձևավորվում է արդեն գեղձային հյուսվածքի հետ փոխարեն առաջանում է ֆիբրոզ, սպիական հյուսված, որը բնականաբար չունի գեղձի ֆունկցիան, այսինքն զարգանում է վահանաձև գեղձի թեր ֆունկցիա։ Այժմ ես ուզում եմ մի փոքր կանգ առնել ենթասուր թիրոիդիտի մասին, որ ասեցի հաճախ լինում է վերին շնչուղիների բորբոքային վարժ, եւ այժմ հիմա սեզոնի հետ կապված շատ ավելի հանդիպում ենք, այն շատ ակտիվացավ նաեւ կորոնավիրուսի պանդեմիայի ժամանակ, ու նաեւ շատ դեպքեր գրանցվեցին կորոնավիրուսի դեմ պատվաստումների ժամանակ, որովհետեւ դե վիրուսի ռենկան էին մտցնում օրգանիզմ, կարող էր ախտաբանանել, խթանել այդ հիվանդությունը, առաջացնել այդ հիվանդությունը։ Ուրեմն հիվանդները նախ նշում են, որ ունեն բարձր ջերմություն, մինչև 39.5-40 աստիճան կարող են ջերմել, խիստ արտահայտված թուլություն, քրտնարտադրություն եւ ցավեր պարանոցի առաջային մակերեսին։ Դրանք կարող են տարածվել դեպի ականջները, դեպի ուսերը, կլման ժամանակ են դժվարանում ցավոտ կլման ակտ են ունենում։ Եվ նույն ժամանակ արդեն միանում է սրանց հիպերթիրոզին բնորոշ այն կլինիկան, որ ես ասեցի, քանի որ գեղձը վիրուսի հետևանքով նրա ֆոլիկուլիկները վնասվում են, գեղձի հորմոնները շատ անցնում են արյան մեջ, դրա համար սա բերում է առատ քրտնարտադրության, սրտխփոցի, քաշի կորուստի, դյուրագրգռելիության, այսինքն վիրուսի կլինիկային միանում է նաև մեր հիպերթիրոզի կլինիկան։
Սա կարող է տևել մի շաբաթից մինչև մի քանի ամիս այս կլինիկան։ Հետագայում բուժման թեթև դեպքերի ժամանակ հակաբորբոքային բուժման միջոցով կլինիկան եւ նաեւ սիմպտոմատիկ, հայ, ցրտխփոցները, ջերմիջեցնող, ցավազրկող բուժման հետևանքով անցնում է։ Բայց միջին եւ ծանր դեպքերում անպայման բացի սիմպտոմատիկ բուժումից կարավելանում է նաեւ ստերոիդային թերապիան, այսինքն ուժեղ, հա, հակաբորբոքային ստերոիդներ են նշանակում հիվանդներին, որպեսզի այդ բորբոքային հզոր այդ պրոցեսը մեղմենք։ Եվ այստեղ լավը այն է, որ շատ հաճախ ենթասուր թիրոիդիտը ավարտվում է լավացումով, այսինքն գեղձի ֆունկցիան հետագայում վերականգնվում է։ Երկրորդ փուլում այդ հիպերթիրոզին փոխարինում է որոշ մարդկանց մոտ թեր ֆունկցիան, որտեղ գեղձը արդեն քիչ է արտադրում, միջև որ վերականգնվի իր ֆունկցիան։ Եվ այստեղ ես ուզում եմ նշել նաև հետծնդաբերական ենթասուր թիրոիդիտի մասին։ Ուրեմն այն հղի կանայք, ում արյան մեջ կան վահանաձև գեղձի հակամարմինների բարձր մակարդակ, դրանք անտիթիրոպերօքսիդազա հակամարմիններն են հաճախ, սրանց մոտ ծնդաբերությունից հետո, դա կարող է 1 ամսից մինչև 9 ամսվա ընթացքում զարգանալ հղիների հետներգություն, հետծնդաբերական ենթասուր թիրոիդիտ։ Ուղղակի սա տարբերվում է վիրուսային ծագման ենթասուր թիրոիդիտից նրանով, որ սա ունի նաև արյամեջ բարձր հակամարմիններ, որը բնորոշ չի վիրուսի ախտահարման պատճառով առաջացած ենթասուր թիրոիդիտի։ Ես ուզում եմ նշել, որ ամեն դեպքում ենթասուր թիրոիդիտի ժամանակ կան նաև ախտորոշիչ լաբորատոր հետազոտություններ, բացի այն, որ օբյեկտիվ նախ սուբյեկտիվ լսում ենք հիվանդի գանգատները, ապա կատարվում է շոշափում, դա շատ ցավոտ վահանաձև գեղձն է, որ երբեմն հիվանդը թույլ չտալիս մոտենալ պարանոցին խորշոշապման համար, այնուհետև լաբորատոր արյան ընդհանուր անալիզն է որոշվում, սա ցույց է տալիս բարձր էրիտրոցիտների նստեցման արագություն, ռոեն նան բարձր է լինում, ցերբեն, հա, ցերեակտիվ սպիտակուցի բարձր մակարդակ, ռոեն կարող է մինչև 40-60 բարձրանալ, նույնը նաև ցերեակտիվ սպիտակուցն է, որը շատ բարձր թվեր կարող է ունենալ։ Ահա, եւ առաջին փուլում մենք կարող ենք, եթե մի քիչ ուշ է դիմել հիվանդը, մենք կարող ենք տեսնել նաեւ վահանաձև գեղձի հորմոնների բարձր մակարդակ արյան մեջ։ Եվ նրան կարգավորող TSH-ը, թիրոստիմուլող հորմոնը, հակառակը իջած է լինում, դա բնորոշ է նորմալ հիպերներողության, հիպերթիրոզներին, այո։ Ես ուզում եմ ասել, որ մյուս հետազոտման մեթոդը դա սոնոգրաֆիան է, շատ կարևոր։ Այսինքն առաջինը արյան լաբորատորա, առաջինը օբյեկտիվ քնությունն է, հետո լաբորատոր քնությունները եւ դրան միասին, միաժամանակ, ոչ թե առաջին երկրորդով, միաժամանակ նաեւ վահանաձև գեղձի սոնոգրաֆիան է, որը ցույց է տալի ոչ հետերոգեն պատկեր, հյուսվածք, հիպոէխոգեն օջախներով, ֆսևդոհանգույցներով, անհարթ եզրերով, ոչ հոմոգեն վահանաձև գեղձը։ Եվ իմիջայլոց ենթասուր թիրոիդիտի բուժման վերջնական բանը տալիս է մեզ նաև էլի սոնոգրաֆիան, որ պետք է նկարագրվի լրիվ առողջ վահանաձև գեղձ։ Ես ուզում եմ նշել, որ վահանաձև գեղձի թեր ֆունկցիաները, որը առաջանում է ինչպես այսի բորբոքման հետևանքով եւ դրանից շատ ավելի տարածված է նաեւ աուտոիմուն թիրոիդիտը կամ վահանաձև գեղձի քրոնիկ բորբոքումը, դա մեր երկրորդ բորբոքային վիճակն է, այս դեպքում իմունիտետի խախտման հետևանքով առաջանում են հակամարմիններ դեպի վահանաձև գեղձի սպիտակուցներ, ինչպես արդեն ասեցի, և սա բերելով գեղձի վնասման անդառնալի կորցնում ենք վահանաձև գեղձի հյուսվածքը, զարգանում են սպիական փոփոխություններ գեղձում, ֆիբրոզ է զարգանում, սոնոգրաֆիկ տալիս է ֆիբրոզի կամ լիմֆոիդ ինֆիլտրացիայի պատկեր, որը արդեն լինում է ամբողջ կյանքում վահանաձև գեղձի այն հորմոնները, որը չի արտադրվում, փոխարինող հորմոն թերապիա ենք անցկացնում։ Սրա ժամանակ կրկին ունենք լաբորատոր տեստեր, վահանաձև գեղձի հորմոնների քանակը արյան մեջ պակաս է լինում, եւ նրան կարգավորող հորմոնը, թիրոտրոպ հորմոնը, որը հիպոֆիզն է արտադրում, դա հակառակը բարձր է լինում։
Մենք ունենք վահանաձև երկտիտեր ֆունկցիայի սա առաջնային հիպոթիրոզներ, ունենք նաև երկրորդային հիպոթիրոզ, որը պայմանավորված է լինում օրինակ ուղեղի հիպոֆիզի ուռուցքներով պայմանավորված, երբ որ վնասվում են հիպոֆիզի այդ բջիջները, որոնք արտադրում են թիրոտրոպ հորմոնը, արդեն այս դեպքում օրգանիզմում չկա այն հորմոնը, որը խթանում է վահանաձև երկտին, ու դրա հետևանքով չի խթանվում երկտի ֆունկցիան ու զարգանում է երկրորդային հիպոթիրոզ, բայց սա արդեն ոչ թե երկտի հիվանդությունն է, այլ դա հիպոֆիզի ուռուցքներով հիմնականում պայմանավորված կամ ինսուլտի հետևանքով կամ շատ տարբեր պատճառներով, երբ որ ախտահարվում է հիպոֆիզը, ձևավորվում է երկրորդային հիպոթիրոզ։ Այսինքն կան պաթոլոգիաներ բացի վիրուսներից, որոնք կարող են նպաստել վահանաձև գեղձի պաթոլոգիայի։ Վիրուսները դրանք հիմնականում ենթասուր թիրոիդիտի պատճառն են հանդիսանում։ Մյուս պատճառները, ես ասացի, քրոնիկ բորբոքման պատճառները, դրանք աուտոիմուն ախտահարումներն են լինում, աուտոիմուն փոփոխություններն են լինում։ Դրանք բորբոքման 3 ձևերն են՝ սուր, ենթասուր եւ քրոնիկական։ Մյուս վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի պատճառ կարող են հանդիսանալ գլխուղեղի հիվանդությունները, ուռուցքները, մասնավորապես հիպոֆիզի ուռուցքները, որոնք էլի կարող են բերել վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի իր կլինիկայով, հա, քաշի ավելացումով, թուլությունով, հոգնածությունով, դաշտանի բացակայությամբ կանանց մոտ, չբերություններով, ինչպես այսի մաշկի խիստ արտահայտված չորությունով, այդ ամենը նշեցի արդեն։ Եվ բժշկուհի խոսենք նաև ծանր դեպքերի մասին, այսինքն մենք առհասարակ հայ հասարակությունը միշտ բժշկի դիմում ենք, երբ որ դանակը հասնում է ոսկորին, բայց լինում են դեպքեր, երբ ուշ դիմելու հետևանքով արդեն կարող ենք նաև կյանքին սպառնացող վտանգի հետ գործ ունենալ։ Ուզում եմ խոսենք բժշկուհի անդառնալի հետևանքների մասին եւ օր առաջ այ ձեր նշած ախտանիշների հայտնաբերման դեպքում դիմել բժշկի։ Այո, ես նախ նշեմ թիրոտոքսիկոզի կամ թունավոր զոբի, հա, ժողովուրդը ոնց որ ասում է, երբ որ զարգանում է օրգանիզմում հիպերթիրոզ, թիրոտոքսիկոզի կլինիկայի բաց թողնման դեպքում, անավանդ եթե այն ծանր ընթացքով է գնում, սա բերում է արտահայտված սրտխփոցների ու հետագայում զարգանում է ռիթմիկ խանգարումներ, որոնք անվերադարձ են, կոչվում է թիրոտոքսիկ կարդիոպաթիա, եւ նաեւ զարգանում է հոգեկան խանգարումներ, թիրոտոքսիկ ֆսիխոզներ կարող են առաջանալ, որոնք նույնպես անդառնալի են, հա, շատ հաճախ շողացումները, պարոքսիզմաները կամ ֆսիխոզները, ի վերջո տակից դուրս է գալիս այս թիրոտոքսիկոզը, կամ մակարդելիության տարբեր խանգարումներ, արյան մակարդելիության հետ կապված արյունահոսություններ եւ այլն կարող են լինել, եւ մյուսը դա հիպոթիրոզի ծանր դեպքերը, ուրեմն շատ հաճախ ասեմ մեր կլինիկայում երբեմն էխոկարդիոգրաֆիստը ուղղորդում է էնդոկրինոլոգի մոտ, որտեղ ասում է պերիկարդում հեղուկ ունես, այսինքն սրտապարկում հեղուկ է հավաքվել, քանի որ ասեցի բոլոր նյութափոխանակային պրոցեսները դանդաղում են, այտուցներ է զարգանում, այդ թվում այդ հեղուկ լինում է նաև սրտապարկում, ու այդ դեպքում նոր դիմում են էնդոկրինոլոգի ու պարզում են, որ իրենք ունեն հիպոթիրոզ, այսինքն կարող է զարգանալ պերիկարդում հեղուկ, պլևրալ խորոչում հեղուկ կարող է լինել, եւ ծանր դեպքերում զարգանում է միքսեդեմա, երբ որ բոլոր խորոչներում հեղուկ է հավաքվում, փղախտություն է առաջանում, հա, այտուցված, խիստ այտուցված ստորին վերջույթներով, ճակճկած վերքերով, բրադիկարդիաներով, այդպես շատ ծանր նյութափոխանակության անկումով հիվանդներ են դիմում, հիմա շատ ավելի քիչ են դիմում, որտեղ ոնց որ թե մի քիչ ավելի վաղ են դիմում հիվանդները, բայց մշակույթը կամաց-կամաց ձևավորվում է։ Բայց ուզում եմ նշել, թիրոտոքսիկոզի ժամանակ շատ հաճախ հանդիպող էնդոկրինոֆտալմոպաթիաների մասին, դրանք բնորոշ գրեվսի հիվանդության ժամանակ առաջացող չրաչկությունը, էկզոֆթալմա, արցունքահոսությունը լինում, ծանրությունն է լինում աչկերում, կարմրածություն եւ այդ շատ բնորոշ տեսքա ջղային, այդպես չրված աչկերով, աչկերը շատ ծանր դեպքերում կարող է այնքան չրվեն կոպերը, որ նույնիսկ չկարողանա թերթել ու չորանում է կոնյուկտիվան, առաջանում է կոնյուկտիվայի չորացում ու հաճախ դիմում են արդեն վիրաբուժական միջամտության աչկերի, ուղղակի կարում են կոպերի եզրեր, որպեսզի աչկերը կարողանան թերթել, եւ կատարվում է նաեւ սրանց բուժում, շատ բարդ անցնող վիճակներ են սրանք, բավական ծանր բուժում են պահանջում,
Բայց պետք է նաև ուշադիր լինել, որ եթե առաջանում են ակնային սիմպտոմներ, ելի կրկին շատ արագ դիմել բժշկի։ Ինչ է ցույց տալիս ձեր պրակտիկան, առավել շատ վանաձև կեղծի պաթոլոգիաներ ի հայտ են գալիս արական սեռի թե իգական սեռի ներկայացուցիչների մոտ եւ ինչով եք դա պայմանավորում։ Հա։ Չեմ կարող ասել ինչով եմ պայմանավորում, բայց մի փոքր կանանց մոտ ավելի, ոնց որ 1-ը 4-ը 1-ի վրա, մի քիչ ավելի կանանց մոտ է լինում, ավելի շատ հանդիպում է 25-ից 47, ցենց միջև 60 տարեկան այդ տարիքներում, դրանով է պայմանավորված։ Իսկ տղամարդկանց մոտ նույնպես նույն ախտանշաններով, տղամարդիկ նույնպես կարող են դիմել օրինակ ուրոլոգին կամ սեքսոպաթոլոգին անպտղության պատճառով ու պարզում է, որ նրանք նույնպես ունեն, որովհետև նրանց մոտ նույնպես սերմի գոյացումը դանդաղում է, բջիջների առաջացումը դանդաղում է։ Ձևավորվում են նաև անեմիաներ, մոռացայի ես դա ասեմ, որտեղ արյան պակասությունն էլ է զարգանում, որովհետև այդ թվում նաև էրիտրոցիտների առաջացումն է դանդաղում։ Բժշկուհի և վերջում ամփոփելով մեր զրույցը, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն էնդոկրին խնդիրների լավագույն լուծումը ստանալու համար։ Կարծում եմ Իզմիլյան բժշկական կենտրոնը լավագույն կենտրոնն է, որտեղ կատարվում են հիանալի դիագնոստիկա, նախ դա արյան լաբորատոր քննություններն են, սոնոգրաֆիկ հետազոտությունն ունենք շատ հիանալի մասնագետներ, եւ նաեւ որակավորված էնդոկրինոլոգներ, որոնք կատարում են ճիշտ դիագնոստիկա եւ ճիշտ բուժում։ Պետք է օրը առաջ դիմել, եթե ունենք որոշակի գանգատներ, իմ նշած գանգատները հաշվի առնելով, որպեսզի չլինեն բարդացած դեպքեր, որովհետեւ բարդությունները շատ ավելի դժվար են բուժվում եւ հիվանդի մոտ շատ ավելի երկար է տևում դրանց բուժումը, քան եթե ժամանակին դիմեք եւ կկատարեք որոշակի նույնիսկ պրոֆիլակտիկ հետազոտություններ, արյան մեջ հորմոնների քանակի որոշումը, արյան ընդհանուր անալիզի որոշումը, սոնոգրաֆիան վանաձև կեղձի, այս դեպքում մի փոքր առանց կլինիկայի փոփոխությունների հայտնաբերումը կարող է բերել արդեն առանց կլինիկայի ձևերի հայտնաբերման, որոնք ավելի հեշտ կարող ենք բուժել։